Ցած գլուխը միշտ էս բան կասի։ Մի ժողովրդին վիրավորի տենց։ Ուրիշ ինչ ասեք, ասենք մենք թոշակառու ենք, եկել կառուցել ենք, ամիսը 49 հազար թոշակացան, իսկ իրանք էլ 400, 500, միլիոն, միլիոնուկեսով աշխատավարձ։ Դա արդեն ստացվում է նենց, որ մենք աշխատողի երեք զրեագիր։ Դե մեր գլխում նա ինչ անեք։ Մեծ մարդ եմ, ես տեղ չեմ աշխատել։ Ճիշտ եք համարում։ 78 տարեկան եմ, ես ինչ աշխատեմ, շտեղ աշխատեմ։ Դե մի թոշակ ա ստանում եք, վարձեր, մարձեր, դեղեր, մեղեր առնում եք, էլ ամեն ինչից կարոտ մնում։ Էդ ա, թոշակը բարձրացնի։ Որ ասեմ, քասիբներին ես ինչ, խեղճ ծերերին, ինվալիդներին ես ինչ։ Փողը պիցինում է, հուվեր չքի կարիք չունի նրան աշխատում։ Էդ է դրան ասի։ 40 հազար թոշակ ա ստանում կարիք չի ապրում։ Արտասահմանում եթե մի թոշակառու կա, անա այդ թոշակառուն այդ տոնը պահում է, իրան թոշակով։ Իսկ մետի մեզ մոտ այդ թոշակը մի Պապիրոսի փող է։ մի շեպտեմ մսե հախատամ։